Սեպտեմբերի 16-ին տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի կողմից հաստատված պլանով նախատեսված հերթական գործնական պարապմունքը, որի թեման հանցագործությունների նախականխման, կանխարգելման և բացահայտման ուղղությամբ ծառայությունների խնդիրներն էին։ Պարապմունքին մասնակցում էին ոստիկանության տարածքային բաժինների պատասխանատուները։ Ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանը անդրադարձավ ստորաբաժանումների աշխատանքի արդյունքներին, առկա բացթողումներին ու թերացումներին և տվեց կոնկրետ հանձնարարականներ։ Գործնական պարապմունքը շարունակեցին ոստիկանության պետի տեղակալ Սամվել Հովանիսյանը, շտաբի պետ Արամ Զաքարյանը և հասարակական կարգի ապահովման վարչության պետ Աղասիկ Կիրակոսյանը։ Պարապմունքի ընթացքում մասնակցեցին ստորաբաժանումների խնդիրները, քննարկվեցին կոնկրետ դեպքեր, ցուցումներ տրվեցին աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ։